Եվ արդեն հանրապետական կուսակցությունը կրկին հայտարարեց, որ իրենք դեմ են քվեարկելու։ Միևնույնն է, արդեն դրությունները ներում են եւ գործող օրենս գրքով այս պարագայում։ Տեսեք, նախ ընտրական օրենս գիրքը հիմա որ շրջանառվում է, դա падգամավորների նախաձեռնություն է, կառավարությունը գիտեք, երկրորդ անգամ նույն օրենս գիրքը փոփոխություններ չի առաջարկել։ Ես չգիտեմ, չեմ կարող կանխատեսել քվեարկության արդյունքները այս անգամ, բայց նաեւ Զանազան կողմերից հայտարարություններ եմ լսում եւ հավաստիացումներ, որ բազմաթիվ մարտադրողներ պատրաստվում են կողմ քվեարկել։ Ինչևէ, ինչպես եւ նախկինում, ես ուզում եմ վերահաստատել մեր դիրքորոշումը։ Արտահերտ ընտրություններ միևնույնն է լինելու են, եթե հիմա վարչապետ չընտրվի, եւ լինելու են այն օրենքով, որը այն ընտրական օրենսդրությամբ, որ այդ բանը կգործի, կփոխ կընդունվեն առաջարկությունները, կլինի նորով, չէ՞, կլինի հնով։